մոտ 15-20 օր առաջ կոնկրետ պետք է մոտս գրած է, նայեմ, որ օրը հիշեմ, երբ է տեղափոխվել, բարեկային ծառայության տղաներն էին հանդիպել Արավերդի քաղաքում, այնուհետ կապ էին հաստատել բնապահպանության դեկի տեսչական մարմնի հետ, հետո նախարարության հետ եւ մեզ հետ, եւ տեղափոխվեց մեր մոտ քարարտիվը, որը որ բնից նոր թռած ցակ էր այս տարվա, այսինքն եւ գտնում է շատ թույլ ու հյուսված վիճակում ինքը։ Արդեն բավականին լավ վիճակում է գտնվում, մոտոկառույցս բաց կթողնենք երևի 3-4 օրվա ընթացքում։ Հայաստանի կարմիր գրքում գրանցված քարարտիվը գտնվել է Լոռու մարզի Ալավերդի քաղաքում։ Բախվել էր էլեկտրական լարերին, որոշ ժամանակ մնացել ընկած։ Ահազանգից հետո տեղափոխվել է Երևան, Էնդեմիկ եւ վտանգված տեսակների պահպանման հիմնադրամ։ 2010 թվականին հրատարակված կարմիր գրքի տվյալներով Հայաստանում բնադրում է մոտ 38 զույգ քարարտիվ։ Ուսումնասիրողները սակայն ասում են, նրանք այսօր ավելի քիչ են։ Այս տարի մեր իրականացված ուսումնասիրությունների արդյունքում ասեմ, որ 38-ը շատ մեծ թիվ է։ Բնադրման հաջողությունը բավականին ցածր է, այսինքն ունենք շատ քիչ բնադրող զույգեր, եւ բնադրող զույգերի նույնիսկ հաջողությունը, նույնիսկ եթե իրենք բնադրել են, ցակ մեծացնելու հաջողությունը էլի բավականին ցածր է։ Ապօրինի որս վերահսկողության անբավարար վիճակ, թռչնատեսակին սպառնացող հիմնական վտանգներն են։ Ինքը շատ զգայուն տեսակ է համարվում, այսինքն եթե քարարտվի բնադրման հատվածին մոտ ինչ-որ տուրիստական ինֆրաստրուկտուրա է սկսում ձևավորվել, ինքը ուղղակի այդ մարդկանց հոսքի ավելցուկից, ձայների ավելցուկից կարող է այդ տարածքը ուղղակի լքել եւ գնալ։ Քարարտվի տեղաշարժը սպառնացող վտանգներն ու վարքային առանձնահատկություններն ուսումնասիրելու համար թռչնի վրա տեղադրվել է արբանյակային տվիչ սարք։ Շրջակա միջավայրի նախարարությունն առանձնացնում է վտանգված տեսակի պահպանման երկու միջոց։ Մի տիպը դա պահպանվող տարածքների ստեղծումը եւ իրենց ճիշտ կառավարումը։ Մյուսը, երբ որ մենք խոսում ենք արդեն օգտագործվող տարածքների մասին, ինչպիսին են անտարտտեսությունները, խոտածածկ տարածքները եւ այլն, հա, այստեղ մենք խոսում ենք արդեն կայուն կառավարման մասին։ Քարարտիվը տարածված է Հայաստանի բոլոր մարզերում։ Հայտնի 5 ենթատեսակներից մեզ մոտ հանդիպում է միայն մեկը։ Էմիլիա Հոսյան, Պրոմիկ Խաչատրյան, Լուրեր։